Պարոն Գրիգորյան, ինչ իրավիճակ է ձեր տեղամասում, այս պահի դրությամբ քանի անձ է արդեն ընտրել։ Ուրեմն 9:17 տեղամասն է, ժամը 8:00 բացել ենք ընտրատեղամասը, ամեն ինչ նորմալ է ընթանում, առանց որևէ արտառոց դեպքերի։ Այս պահի դրությամբ ունենք ավելի քան 600 ընտրող, 1440-ից։ Կարելի ասել 50% արդեն մասնակցել են։ Նախորդ տարիներին դուք մասնակցել եք ընտրությունների, հանձնաժողովի անդամ կամ նախագահի կարգավիճակում։ Կարող եք համեմատություն անցկացնել, թե նախորդ տարիներում ինչպես է եղել, այս տարի ինչպես մասնակցության առումով։ Այո, մասնակցել եմ, էլի եմ մասնակցել մի քանի անգամ։ Մի քիչ ոնց որ այս անգամ մի քիչ ակտիվ են ավելի ժողովուրդը։ Իսկ որևէ ընտրախախտումներ, ոչ ընտրակեղծիքների մասն է խոսքը, կամ թեկուզ հենց ընտրակեղծիքներ եղել են այս ընթացքում ձեզ տեղամասում, թե ոչ։ Ոչ, ոչ։ Ոչ մի բան չէ, ոչ մի ընտրախախտում, ընտրակեղծիք, ոչ մի բան չի գրանցվել, չի եղել։